խնդիրներին ոչ թե դասագրքերով ենք այսպես տիրապետում, այլ անձնապես շփվելով կոնկրետ մարդկանց հետ, կոնկրետ խնդիրներ արձանագրելով, լուծումների գալով, եւ այս մեր նախաձեռնությունը հենց հիմնված է լինելու այդ սկզբունքների վրա։ Մյուս հարցը օկուպացված տարածքների հետ։ Տեսեք, այստեղ մի հետաքրքիր բան ասեմ։ Բոլորը խոսում են 200, չէ, մոտավորապես 200 կիլոմետրի մասին։ Նախ ոչ ոք չի հասկանում ինչ, այդ ինչ, որտեղից են վերցրել այդ թիվը, որովհետև իրականում ես կարծում եմ ավելի շատ է, ճիշտ է, կիլոմետրերի հարցում կարող է սխալվենք, բայց սա էլ այնպես է արվում, կարծեք, սենց տեխնիկական ինչ-որ հարցի են վերաբերում, կանոնով դրել ենք, գծել ենք այստեղից այստեղ 200 կիլոմետր եւ այլն։ Իրականում խոսքը գնում է շատ ավելի տարածքի մասին, ինչու, որտեղ մենք ոչ միայն պետք է հաշվի առնենք այն տարածքը, որտեղ ֆիզիկապես ադրբեջանական զինված ուժերը ապօրինաբար գտնվում են, այլ նրանց վերահսկողության ոլորտը։